Անուն հոր եւ որդվո եւ օգնի սրբո ամեն։ Պարք ես Աստված, պարք ես հաղաց ամերայնի դեր պարք ես։ Մի քիչ առաջ, որ մտածում էի այսօր խաչի դոն է, արդյոք ինչի մասին պիտի խոսեմ, դու էլ կարող ես հանգստանալ։ Մի բահ երկու տարի առաջ միտքով ինգա, եւ հիշեցի այդ երկու տարի առաջ մի բահ, որ եկա մի առիթով այս եկեցին, եւ ծանոթացանք այստեղի հոգեվորականի հետ, որ մի քիչ առաջ այստեղ էր հավանաբար զինք տեսակ, եւ հազիվ ներս մտանք այս եկեցի են ներս, ամիջապես աչքս ընկավ մի հայկական քմպեց։ Ասեցի, որ այս եկեղեցին ինչ եկեղեցի է։ Ասեց, այս եկեղեցին կաթոլիկ եկեղեցի է։ Բայց ասի, որ այս ինչ է։ Ասա, որ սա հայկական քմպետ է։ Հայկական եկեղեցու քմպետ է։ Եվ պահմը մտածեցի, հայկական եկեղեցու քմպետ Բելգիկայի մեջ, բելգիկական մեկ եկեղեցու մեջ ինչ գործ ունի։ Եվ մարդը սկսավ պատմել ու ասել, թե ճարտարապետը, արշիտեկտը, եւ որ այս եկեղեցին իր ավարտին հասցուց, ուրեմն բահմը մտածեց, որ ինչ եզակի մեկ բամը դեղատրե այս եկեղեցի ներս, եւ այն ժամանակ անշուշտ ոչ ինտերնետ կար, ոչ Google կար, ոչ մի սենց բան չկար, մարդը նայեցեք ինչքան հոգնեցավ, ինչքան չանք տապեց, որպեսի դեսնե, թե ովքեր են աշխարհի եզակի քրիստոնյաները, եզակի ժողովուրդը, եւ ի վերջո հայտնաբերեց մեզ որպես հայ ժողովուրդ, եւ հայտնաբերեց, որ այս հայ ժողովուրդը պատմություն ունի, եւ իր ամենակարևոր պատմությունը այն է, որ ինքը առաջին քրիստոնյա ժողովուրդ եղած է աշխարհի։ Եվ որովհետև առաջին քրիստոնյա ժողովուրդն է, ճարտարապետը պնդրեց, թե արդյոք ինչ կարող է վերցնել հայկական եկեղեցուց եւ բերի այստեղ դեղատրի այս եկեղեցու մեջ, եւ երբ որ այցելեց հայկական եկեղեցիներ, պատկերներ, տեսավ, որ բոլոր քմպետները այսպես են, եւ ասավ, այս ժողովրդի պատմությունը մենք պիտի դեղատրենք այս եկեղեցու մեջ։ Բայց ինչու համար ենք մենք պարկ տալիս Աստծո։ Ինչու համար եմ ես եւ ցեզ հետ միասին պարկ եմ տալիս Աստծո։ Ով կմտածեր, որ հարյուրավոր տարիներ, տասնյակ տարիներ ետ պիտի հայտնվեն մի խումբ հավատացյալներ, մի խումբ հայեր, որոնք պիտի կան եւ պիտի ապրեն այս Լիմբուրգ շրջանի մեջ, եւ պիտի հայտնաբերեն այս եկեղեցին, եւ պիտի կան, որբեսի այս եկեղեցու, այս քմպետը, հայկական քմպետը զարդարեն եւ օրտնեն, օրտնապանեն գեղեցիկ շարականներով, գեղեցիկ ցայներով, եւ այս եկեղեցի մեջ հայկական շունչ մտնեն։ Մինչեւ հիմա հայկականությունը միայն քարի մեջ էր, բայց այսօր, սիրելիներ, այս Սուրբ Խաչիդոնին մեր ներկայությամբ մենք կարողացանք նաև հայկական լեզուն, հայկական երաժշտությունը, հայկական հոգին մտցնել այս եկեղեցին։ Մենք խորին շնորհակալություն ենք հայտնում այս եկեղեցու հոգևորականին, նաև շնորհակալություն ենք հայտնում այս շրջանի Լիմբուրգի եպիսկոպոսին, որոնք գնացինք, այցելեցինք երկու շաբաթներ առաջ, եւ մարդը այդքան հետաքրքրված էր հայերով, որ ասավ, ես պատրաստ եմ ամեն տեսակի դրություն մատուցանել ձեզ, որպեսզի դուք ունենաք ձեր հայ օջախը, հայ տունը։ Նաեւ շնորհակալություն կհայտնենք Արևմտյան Եվրոպայի Հանրապետական Պատվիրակ Գերաշնոր Տեր Խաժակ Արքիեպիսկոպոս Բարսամյանին, որ ինքը իր օրհնությունը տվեց, որ մենք այսօր եւ ոչ միայն այսօր, այլ եկող ամիսներին, եկող շաբաթներին
մենք կկարողանանք այստեղ մեկ հայկական հոգևոր օջախ ստեղծել, որտեղ ոչ թե միայն ամիսը մի անգամ, այլ ինչու՞ չէ ամիսը երկու անգամ, եթե հնարավոր լա, մենք հավաքվենք այս շրջանի մեջ եւ բադարակներ մատուցանել։ Անոր համար գարձեմ արժե, որ ես այս բնապանը վերցուցի, ասելու համար թե պարք քեզի Աստված, պարք քեզի ամեն ինչի համար, պարք քեզի, պարք քեզի, որ մենք հայ ծնած ենք, պարք քեզի, որ դու քո արաքյալները դղրգեցիր մեր երկիրը, մեզ քրիստոնեությունը կարոզեցին եւ մենք քրիստոնյա ժողովուրդ դարձանք, պարք քեզի, որ այս օդարությանից մեջ մեզ առանցին չթողեցիր, հայ եկեցին, որ ամենակարևոր թիրքը եւ դեղ ունի հայ ժողովրդի կյանքի մեջ, եւ կփնդրեինք այդ եկեցին, մեր ժողովուրդը կփնդրե այդ եկեցին, եւ ահավասիկ Աստված այսօր ծուրեր մեր արչեւ կբանա, որբեսի ոչ թե միայն քարաշեն եվրոպական եկեցին մեջ, այլ նաեւ եվրոպական եկեցվո մեջ զարդարված հայկական գմբեթի ներքո մենք բադարակ մատուցանենք միասնաբար։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօր Սուրբ Խաչի դոնն է։ Սուրբ Խաչը, որ մեծ նշանակություն ունի մեզ մեր յուրաքանչյուրին համար, մասնավորապես մեզ որպես հայ ժողովուրդ։ Մենք Խաչը ջանչացած ենք ոչ թե միայն իր նյութական իմաստով, մենք Խաչը ջանչացած ենք իր պարոյական իմաստով։ Ճիշտ է, որ ժողովուրդներ ընդունեցին Խաչը եւ խաչերով զարդարեցին իրենց տուները եւ իրենց վիզերը, բայց մենք որպես հայ ժողովուրդը ընդունեցինք Խաչը, ապրեցանք Խաչը իր պարոյական իմաստով, եւ պատմության ընթացքին, ժամանակներու ընթացքին մենք այդքան քողքոտաներ անցանք, այնքան խաչեր տեսանք, այնքան չարչարանքներ տեսանք մեր պատմության ընթացքին, որ այդ խաչի շնորհիվ է, այդ խաչի զորության շնորհիվ է, որ մենք գրծած ենք բահել մեր ինքնությունը, բահել մեր հավատքը, բահել մեր եկեղեցին եւ մեր լեզուն եւ այլն։ Սակայն շատ հաճախ մենք խաչին գնայինք միայն մեկ ուղությամբ, եւ խաչը կհասկնանք միայն իր մեկ երեսով։ Խաչը ճիշտ է զորություն է մեր անձերուն, մեր հոգիներուն, մեր ժողովրդին եղած է որպես զորություն, եղած է որպես պաշտպանություն։ Սակայն ես այսօր ցեզի հետ միասին գուզեմ երկու այլ իմաստներ գտնել խաչի համար։ Խաչը որպես սեր եւ խաչը որպես զոհողություն։ Հազիվ թե մենք խոսինք խաչի մասին, միայն գիհիշենք չարչարանք, միայն գիհիշենք կողկոտա, բայց խորքի մեջ խաչի միջոցով Աստված ուզեց իր սերը ծանուցե իր ժողովրդին, եւ ուզեց խաչի միջոցով սիրո հարաբերություն մշակե Աստուծո եւ մարդուն միջև, եւ մարդուն եւ իր եղբայր մարդուն միջև։ Ինչպես ավետարանիչը այսօրվա ավետարանի մեջ սիրելիներ գսե, Աստված այնքան սիրեց մարդը, որ իր միածին որդին ղրգեց աշխարհ, եւ այդ միածին որդին եկավ, որպեսի մարդոց մեղքերը իր վրա վերցնե, եւ բոլոր մարդոց փոխարեն խաչը բարձրանա եւ այդ մեղքերը խաչի վրա ոչնչացնե։ Հետեւաբար այս արակելությունը, որ ունեցավ Աստված, այս սիրո կարդեսը, որ գծեց Աստված, գահայտնաբերվի խաչի ընդմեջը։ Մենք խաչի ընդմեջեն պիտի տեսնենք սեր, բայց ինչպիսի սեր։ Շատ հաճախ մենք սիրելիներ, որպես մարդ արարածներ, գսիրենք այն մարդկանց, որոնք մեզ գսիրեն։ Գսիրենք այն մարդկանց, որոնք մեր բարեկամներն են, մեր ընկերներն են,
մեր եղբայրներն են։ Սակայն խաչը, խաչի սերը այդ չէ, որ կբահանչի։ Խաչը կբահանչի սիրել ոչ թե որով հետև ինքսիս կսիրե։ Սիրել ոչ թե որով հետև իմ բարեկամն է։ Սիրել ոչ թե որով հետև իմ ծանոթն է, այլ պարզապես սիրել։ Սիրել մը առանց ինչու հարցում է։ Ես եթե հիմա ովևէ մեկուն հարցնեմ, դու Աստված կսիրես, բնականաբար պիտի ասի այո։ Եվ ես եթե հարցնեմ, ինչու կսիրես, հավանաբար մենք շարատրենք որով հետևներ, որով հետև Աստված ձիս կսիրե, որով հետև Աստված ինձ առողջություն տված է, որով հետև ընտանիք ունիմ, որով հետև զավակներ ունիմ, եւ այսպիսի որով հետևներ կշարունակվին եւ կշարունակվին, սակայն այս հարցումին գա միայն մեկ պատասխան։ Ինչու Աստված կսիրենք, մեկ պատասխան։ Որով հետև Աստված սեր է։ Այդ Աստված սեր է բարի մեջ սիրելիներ գկոյանա ամբողջ այս որով հետևները։ Աստված սեր է պատասխանի մեջ գկոյանա մեր ինքնությունը որպես քրիստոնյաներ եւ որպես մարդիկ։ Աստված մեզ գոչած է քրիստոնյաներ, որպեսի մենք այդ Աստվածային սերը, որ գը մարմնանա խաչի խորուրդի մեջ, մենք դանենք եւ մարդկանց ցույց տանք։ Շատ հաջող մարդիկ կզարմանան եւ նույնիսկ քրիստոնյա գոչվածներ երկու պայակիցի մեջ կզարմանան, ասելով. դուք ինչու խաչը կբաշտեք, դուք ինչու խաչը կսիրեք։ Եվ լագավին նույնիսկ Եհովայի վկաները կհանդգնին, ասել, որ ծեր Քրիստոսը, որ գսեք, խաչվեցավ, խաչով սպանվեցավ։ Հաբա եթե մեկը կա քու եղբայրը զենքով սպանե, դու այդ զենքը պիտի առնես եւ պիտի հպարտանաս, քու դունդ պիտի գախես։ Ոչ, այստեղ մեկ այլ իրողություն է։ Մենք խաչին գմոդենանք ոչ թե իր նույնական իմաստով։ Խաչը մեզի համար այդ ոսկին չէ, խաչը այդ պայտն այլ չէ, այլ խաչը մեզի գխորորդանշե Աստուծո խոնարհումը, որ երկինքեն խոնարեցավ, մարդոց մեջ ապրեցավ, մարդոց համար ապրեցավ, մարդոց սիրեց, եւ այդ իր սիրույն պատճառով խաչ ելավ, որպեսի մարդիկ բրգե։ Սիրելիներ, իսկ երկրորդ խորորդանիշը խաչին գուզեմ զայն անվանել խաղաղության խորհրդանիշ, խաղաղության նամակ։ Դեսեք, աշխարի մեջ բոլոր տեսակի զենքերը, բոլոր տեսակի պատերազմները, զանազան տեսակներու զենքեր եւ այսօրվա այս հարաճացած գիտության մեջ այս տնտանոթները, հրտիրները, չեմ գիտեր ինչերը, բոլորը ունին հզորություն, որ տեսանելի զորություն է։ Բայց այդ զորությունը, ինչքան էլ հզորը լա, չի գրնար բերել աշխարհ խաղաղություն։ Մարդիկ այսօր կպատերազմին խաղաղության անվան տակ, եղբայրասիրության անվան տակ, բայց կմոռնան, որ այս զենքերը չեն, որոնք խաղաղություն եւ սեր կբերեն, այլ միակ զենքը, որ գրնա մարդոց մեջ սեր ներշնչել, այն միակ զենքը, որ գրնա մարդը մարդուն նկատմամբ որպես եղբայր համարել, այդ զենքը Աստուծո զենքն է։ Եվ Աստուծո զենքը մեզի համար նախ եւ առաջ իր խոսքն է, իսկ երկրորդ մեզի քրիստոնյաներուս համար իր խաչն է։ Այն մարդը, որ կհավատա խաչին, գյանքի մեջ չի տշնամանար իր եղբոր նկատմամբ։ Ինչու? Որովհետև եթե դու խաչը կգրես, ուրեմն խաչյալին պատվերը պիտի պահես։ Քրիստոս, երբ որ խաչի վրա էր եւ իրեն գտքնեին, գհավուեին, գձեձեին, ինչ ալնեին, ինքը գսեր, ով հայր ներե իրենց, որովհետև իրենք չեն գիտեր
թե ինչ գնել։ Բայց մենք որպես քրիստոնյաներ այդ պատվերը լսելով Քրիստոսին մենք գիտենք թե անոնք որոնք մեզ չեն սիրել, գիտենք թե ինչու մեզ չեն սիրել, որովհետև չեն գիտեր թե մեր քաղնիկը ինչ է։ Մարդիկ կզարմանան, թե ինչու համար քրիստոնյան ճշմարտախոս է, մանավանդ մեր արաբ երկիրներու մեջ, ինչու հայը սուտ չի խոսի, ինչու հայը չի կողնար, ինչու փանդերու մեջ հայեր չգան, կզարմանան։ Եվ այդ զարմանքը մենք միայն մեկ պատասխան ունենք, որովհետև մենք կհավատանք Խաչյալին, որովհետև մենք կհավատանք Քրիստոսին, եւ այդ Քրիստոսի պատվիրանները բահելով մենք գլանք որպես բաց ավետարան մարդոց։ Այսօր շատ մարդիկ չեն ավետարան չեն գարտար, բայց ավետարան գարտալ շատ հաջող պետք չէ։ Երբ որ իրենք տեսնեն ճշմարիտ քրիստոնյաներ, ճշմարիտ խաչի հետևողներ, որ սուտ չի խոսիր եւ աստվածային պատվիրանները իր մեջ կբահե, արդեն իրենք բաց ավետարան տեսան։ Արաքյալներու ժամանակ սիրելիներ ավետարան չգար, քրված ավետարան չգար։ Առաջին ավետարանը, որ քրվեցավ, Քրիստոսեն 100 տարի վերջ է։ Եվ ես ցեզի հարցումը հարցնեմ, այդ 100 տարին եկեղեցին ինչպես ապրեցավ։ Ինչպես մարդիկ ճանչեցան Քրիստոսը։ Ինչպես գիտան քրիստոնեությունը ինչ է։ Գնային արաքյալներուն եւ արաքյալներու ընդմեջեն գճանչնային քրիստոնեությունը եւ գաբրեին քրիստոնեությունը։ Այսքան ավելի պիտի ճուզեմ երկարել, որովհետեւ այսօր երկրորդ անգամն է, որ գխոսիմ, երկրորդ պատարակն է, արդեն իմ բաթրեներս վերջացած են, բայց գուսամ որ գրցած ցեզի փոխանցել այսօրվա խորհուրդը եւ խաչի նշանը, գխնդրեմ եւ գհորդորեմ որպես եղբայր, երբ որ մենք խաչը տեսնենք, հիշենք սեր, երբ որ խաչը տեսնենք, հիշենք Աստուծո դված խաղաղությունը մեզի, երբ որ մենք խաչը տեսնենք, մենք գիտնանք, որ այդ խաչի պատկերին մեջ Քրիստոսը իր բազուկները բացած մեզ գանչեցելով, եկեք ինձի բոլոր հոգնած ու ձանրապերնվածներ, ու ես ցեզի հանգիստ դիդամ, եւ ամոր գուկագս է իրեն բարապ ետ պիտի չվրգեմ։ Թող դիրոջ սերը եւ խաղությունը, թող Քրիստոսի եւ Սուրբ խաչի նշանը բահաբան եւ պաշտպան լինի մեզի բոլորիս, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այժմ խոստովանանք, պիտի գադարենք, որ մեզ հետ պիտի մոտենանք հաղորդության, անոնք, որոնք դագավին մգրդված չեն, երբ մոտենան հաղորդության, միայն թողսեն, թե մգրդված չեն, կստանան օրհնություն, բայց հաղորդություն չեն ստանա։